gishe ar sirans mi tano rejim unen aravot yan barilus irans tndanutneru yeyokoyan michev entrik tndanutneru knelu zamanak tndanutneru en khartsir khni zamanak tndanutneru zame 4 vara vor pitke khnes et ayna aravot yan khunel khankar tndanutneru mer vogjunu ta turkeri kom Բայց հասցրել եք փրկվել։ Հասցրել եմ, չգիտես, որ մեր հայերը իրար միշտ թիկունքն էր լինում։ Մյուս կրվողների մասին եմ մտածում, ինձ համար տունը գոյություն չունի։ Թեկուզ եմ իգով, թեկուզ եմ ամբողջ կյանքս ես եղ ասկցեմ, ճիշտ է, գրագետ թորներ ունեմ, տներում, ես էլ տամասին չմտածում, ոչ մի հայ, ոչ մի տամասին չմտածում, իրան խոր ապագայի մասին, իրան հողի մասին, խբիտ ես հողը, որ բոլորին արժան է, մեր ժողովրդին արժան չի, իրան հալալ հողը։ Այդ է ինձ մեր բերան, թա ապրուստի չէ, պարկաստու, դու գիտեք մեր հայերին են մի, գտոլ հասնել բաժան մնը, խնդրեմ, սնունդի տեսակետից, են ու Հայաստանի սակալի շունորակալություն մեր հասել հողը վրա միզիսի անթատ տատանումը, մեր տա արդեն ուկարնություն տարինք։